Բարևձեզ, ես Պողոսյան Սերգեյն եմ, այսօր ես կպատմեմ մի նկարի պատմություն։ Թերթելով իմ մայրիկի Facebook-յան ալբոմը ես կանգարա մի նկարի վրա, որը ես շատ սիրեցի։ Այնտեղ կային իմ ամենասիրելի մարդիկ։ Դա իմ հայրիկն է, մայրիկը, տատիկս և քույրիկը։ Հայրիկը անակնկալ արեց և մենք մեկնեցինք ամբողջ ընտանիքով Դուբայ։ Եվ իմ մայրիկի ծնունդը նշելու։ Նաև ես ստացա իմ ամենա ուզած նվերը, դա PlayStation է։ Ես խաղում եմ այն ամեն օր, երբ դասերս վերջացնում եմ։ Շնորհակալություն։